Սերինդի բարիներ, առաջի տարիները նահանջի տարի էր հայրենական պատերազմ։ Մենք անգամպես իմ լեգենդար դիվիզիան, թաման դիվիզիան, Կովկասան լեռներից նահանջած մինչև Կերչը, մինչև Սևաստոպոլը, որից հետո մենք նոր հաղթանակ ունեցանք, մենք նահանջի ճանապարհին կռներ։ Զարմանք էր մեր բոլորի համար, թե Սովետամիությունը ինչպես հաղթանակ էր։ Պետք է ասեմ, ամերիկանից չեմ դիմորանալ, որ ամերիկայի Բոստոն սամարաններ ոտ բարձրացան, պայքարեցին մեզ սրիշմիների յունկերսների դեմ։ Մենք տանկ չունենք, տանկետկային փոքր, մենք ավտո չունենք մարտահրավերով, Վիլիսներ էր ելսում ամերիկան տվեց։ Մեր ամբողջ հրանոթները, ամբողջ զենքը ծիերն են քաշում։ Մենք տանգել չենք ունեցել ժամանակը։ Մի խոսքով անձեն թիմավորեցինք նեմեցական զորբ բանակին։ Եվրոպայի ամբողջ տեղ իր ձեռքը նոր հարձակում որտեղ Սովետամության վրա։ Ուրիշ հարց բալիկ ջան, ասեմ։ Հաղթանակը պետք ասեմ Սովետական միությունը զարմանք էր բոլորի համար, թե ոնց մի անգամից զսվրացավ, մասար, հինգ տեսակ ավիաս արդատերս երկու տարում, հինգ տեսակ, որից մեր միկը, մի կոնի ամանը, համարոզը որ բարսանում է 7000 Մենք էլիք զարմանում մեր հաղթանակ վերատ, ինչպես մի անգամից զարգացանք և հաղթեցինք։ Պատրաստ եմ բարի ջան, ինչ հարց կուզեք դեք։